Հերթով ասեք, ինչ եք ուզում։ Նոր նկատմամբ հավատացել ձեզ։ Պաշտոնապես ինձ ոչ մեկը տեղյակ չի պահել, ես տեղյակ չեմ։ Հատուկ երկու շաբթի օրը ինձ կանչել են հատուկ քնչական ծառայություն, տեղյակ չեմ։ Բայց ծանոթացել եք մեղադրանքին։ Որտեղ եմ ծանոթացել, որ ինձ ոչ մի բան չի։ Հակացին հավարտագրություն։ Դե գնացեք հակացին հարցերը։ Պաշտոնական կամ ինձ պաշտոնապես ես տեղյակ չեմ։ Ինձ պաշտոնապես հրավիրել են երկու շաբթի օրը ժամը 14:00-ին ՀԿՑ։ Ես կգնամ ծիծաղելի Սերսարքսյանն այդ մեղադրանք առաջ կաշխատի։ Ոչ, ընդհանրապես Սերսարքսյանը ոչ հապշտակողը, նա օրենքի տարին միշտ համահունչ չէ պահում իր գործունեությունը։ Ինչ է դիսա մեծ փոքր գործասերում է։ Դուք ստեղ գործ չկա։ Ստե իմ համար, ինչպես ասացի, անորոշ ծիծաղելի է։ Այնտեղ ես ըստ իմ ինֆորմացիայի, որ այդպես եղել է Սերսարքսյանը, այդ մրցումը